Երևանում մեկնարկած ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի լիագումար նիստերի աշխատանքները շարունակվեցին թեմատիկ քննարկումներով։ Նոյեմբերի 19-ին նիստի երկրորդ հատվածի քննարկումը հակամարտությունների համատեքստում էր։ Առանցքում ԵԱՀԿ տարածաշրջանում արձանագրվող մարդու իրավունքների կոպիտ խախտումների և հումանիտար արժեքների ոտնահարման անհանգստացնող հարցերն էին։ Եվրոպացի խորհրդանականների դիրքորոշումներում վերնշվածները խիստ դեմ են համամարտկային արժեքներ կրող կառույցի որդեգրած սկզբունքներին։ Ելույթներով հանդես եկան տարբեր երկրների պատվիրակներ։ Անդրադարձ կատարվեց ռուս-ուկրաինական հակամարտությանը, իսրայելա-պաղեստինյան պատերազմին ու Ղարաբաղում տեղի ունեցած ռազմական գործողություններին ու դրա հետևանքով Ադրբեջանի կողմից իրականացված էթնիկ զտումներին։ When it comes to human rights, մարդու իրավունքների եւ պաշտպանության տեսանկյունից կառանձնացնեմ Լեռնային Ղարաբաղի փախստականների հարցը, նրանց իրավունքների պաշտպանության իրացման հարցը, հատկապես երեխաների, որով հետեւ նրանք ունեն իրավունք դպրոց գնալու։ Մարդու իրավունքների պաշտպանությունը որպես ընդհանրական երևույթ շատ կարեւոր է եւ մեր քննարկումների առանցքն է։ Վեհաժողովականներին զեկույցով դիմեց միջազգային իրավական հարցերով մեր երկրի ներկայացուցիչը։ Եղիշե Կիրակոսյանը խորհրդանականների ուշադրությունը հրավիրեց մասնավորապես Ղարաբաղից բռնի տեղահանված 100 000 մեր հայրենակիցների խնդիրներին ու խոսեց ադրբեջանական ագրեսիվ գործողությունների վերաբերյալ։ Կիրակոսյանը եվրոպական հանրույթին ներկայացրեց նաև արդարադատության միջազգային դատարանի որոշումը, որով Ադրբեջանից պահանջվել է ապահովել Ղարաբաղը լքած և վերադառնալ ցանկացող անձանց անվտանգ, անարգել ու արագ վերադարձը։ Որոշմամբ ամրագրված է նաև, որ Ղարաբաղում գտնվողները պետք է զերծ լինեն ուժի կիրառումից կամ ահաբեկումից, հավելեց Կիրակոսյանը։ Եվրոպացի պատգամավորների համոզմունքներում այսօր մեկ անգամ ևս արմատացավ, որ Ղարաբաղն ու հայ ժողովուրդը հերթական անգամ զոհ դարձան ադրբեջանական քաղաքական վերնախավի ագրեսիային։ ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի անդամ Հայաստանում նիստը մեկնարկեց դժվարին ժամանակահատվածում։ Վերջին 3 տարիները Հայաստանի համար միջազգային իրավունքի մեխանիզմների ներդրման պայքարի շրջան է։ Այս լիագումարը ևս կարևոր մեսիջ է ագրեսորին հասկացնելու, որ Հայաստանը մենակ չէ, նշեց Ֆրանսիայի պատվիրակության անդամ Վալերի Այն ու հավելեց. Շատ կարևոր է, որ խորհրդանական վեհաժողովն իմանա, որ Հայաստանի հարցը ժողովրդավարության հարց է։ Ժողովրդավարության, որը շրջապատված է բռնապետության օվկիանոսով։ Հետևաբար մեզ խորհրդարանականներից համար կարևոր է գալ մի երկիր, որն ունի շատ դժվարություններ, բայց ապրեցնում է ժողովրդավարությունը։ ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի պատվավոր նախագահ Մարգարետա Սեդերֆելդն էլ խոսեց ռասիզմի դրսևորումների կրոնական բռնությունների վերաբերյալ։ Այդ համատեքստում տիկին Սեդերֆելդն անթույլատրելի որակեց ցեղասպանության ժխտումն ու ընդգծեց, որ խորհրդանականները պետք է իրենց ներդրումն ունենան այդ հարցում։ Առանցքային էին մեր երկրի պատգամավորների ելույթները։ Իշխանական և ընդդիմադիր թևից խորհրդանական վեհաժողովի գործընկերներին ներկայացվեց Ղարաբաղի շուրջ ծավալված ու դեռ ընթացող իրավիճակը։ Արթուր Հովանեսյանը տեղեկացրեց, որ Բաքվի համար կարծես միջազգային հանրության ու կառույցների դիրքորոշումներն ու որոշումներն առ ոչինչ են։ Ադրբեջանը, այսպես ասած, փորձում է խուսափել միջազգային հանրության հետ առերեսվելուց, որովհետև բնականաբար մեր բոլոր գործընկերները այստեղ ներկա հարցադրումներ ունեն Ադրբեջանի պատվիրակության անդամներին, որոնք իրենց տեքստում էլ են այսօր հնչեցնում առանց նրանց ներկայության։ Ես կարծում եմ, որ այո, Ադրբեջանը, միգուցե Ադրբեջանի պատվիրակներն իրենց մեկուսացած զգային, հայտնվելով մի հարթությունը, որտեղ բոլորը քաղաքակիրթ են և ժողովրդավար։ Լիագումար նիստն ու հնչած ելույթներն ակնհայտորեն սատարում են հայկական օրակարգին, թերևս հենց սրական խատեսումներով էր, որ Ադրբեջանը չեկավ Երևան։ Մեր երկրի պատվիրակն այս առումով ունի իր դիտարկումները։ Հայտարարությունները, կոչերը, բանաձևերը, միջազգային դատարանների ուրեմն բազմաթիվ վճիռները ցույց են տալիս, որ հողի վրա իրականությունը չի փոխվում և ըստ էության չի կարողանում այս գործիքակազմը կանխել ավտորիտար ռեժիմների կողմից որդեգրած քաղաքականությունը, այն է մարդկանց ուղղակի բռնի ուժով վտարել իրենց հայրենի հողից։ Լիլիթ Գալստյանն էլ խոսեց Բաքվի բանտերում պահվող հայգերիների մասին ու ներկայացրեց հումանիտար աղետի հետևանքները։ Գրեթե 4 տարի շարունակ կամ 3 տարի շարունակ միջազգային բոլոր հնարավոր հարթակներում մենք այսպես գուժում ենք զանգը Ադրբեջանի ցեղասպանական քաղաքականության, էթնիկ զտումների քաղաքականության, պատերազմական հանցագործությունների մասին։ Ցավոք սրտի միջազգային հանրությունը եւ միջազգային կառույցները խուլ եւ կույր մնացին եւ կրկնակի ստանդարտների քաղաքականության արդյունքում մենք ունեցանք այս ողբերգական իրականությունը Արցախի հայաթափումը։ Մեր երկրի պատվիրակության ղեկավար Սարգիս Խանդանյանն էլ երախտագիտություն հայտնեց նստաշրջանը Հայաստանում անցկացնելու համար և փաստեց, որ ապագայի հաղթանակների համար պետք է լինել առավել վճռական։
Մի քանի ժամ տևած ելույթներից հետո կրկին Հայաստանի հասցեին հնչում են կարծիքներ, որ մեր երկիրը հավատարիմ է ժողովրդավարական արժեքներին։ ԵԱՀԿ-ն էլ նիստի արդյունավետ քննարկումներից բացի Երևանից իր հետ տանում է հայկական երաժշտության լեգենդներից մեկի ստեղծագործությունները։ I also like your music. Կոմպոզիտորներից կցանկանամ առանձնացնել Արամ Խաչատրյանին ու նրա սիմֆոնիաները։ Առաջին անգամ եմ Հայաստանում եւ հուսամ, ոչ վերջինը։ Ես կցանկանամ կրկին լինել Հայաստանում եւ նոր բացահայտումներ անել ձեր երկրի վերաբերյալ։ ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի աշնանային նստաշրջանն ավարտվեց հստակ արձանագրմամբ։ Առաջադեմ աշխարհում հաղթող կարող են լինել միայն ժողովրդավարությունն ու հումանիտար արժեքները։